imelene cercavo per banano. E sinç të zhoh ku e mi. Ula e rëbis. E rëkhes. Kënja të gjurbe, Lila, kënja të frimi atë gjurbe, shutara. Kënja, kënja zhori, kënja sa të hëmi të rëtë gjurta, mi hatë shutare, këmi banare, keli. Ապե արի գնանք ասին, որ շուտ տանից դից։ Հրապես մենակ ամեն ինչ ապրի չի պատանա։ Խելոք եք եղել, որ հետ եք վերադարձել։ Ելեն, կեզովան է խացրել, ինչ են ասել, ձայն համի, ելեն,
Հիմանը ասա։ Պետքա շարժվենք տիկին, թողեցինք մոտեցակ, բայց խանգարում եք արդեն մեր աշխատանքին։ Մերուն կեզ ինչ ասել, դու նրանցած չես գծել, չէ էլ ենջան, ձայն այն մի բան ես, մի բան ասել երեխես, ավայ էլ ենջան։ Թողեք արա, թողեք ասեցին։ Հանգստեր, հանգստեր, հոլ եմ ես, սոպիկ դու ստրավ տույք բանալ նրա։ Հանգստացի արա, ինձ ավտոյի բանալ է, արա գոնե ենք նա չխղճար։ Արա տուր բանալ նրա ասեցին։ Գեորը մնի իրար հետ ենք գնալ չեմ մերվում, ինչ եմ ողջ մնացել, ես ինչ պատիժա, ես ինչ անեցքա ես կյանք։ Անահիր ջան, ես ասկանում եմ շատ ծանր է, բայց ես հավատում եմ, ամեն ինչ լավ կլինի։ Ռոբերտ, մերին տանը չի։ Ոչ տանը չի։ Բացում ես տանն էր մնալու, տղաներին ուղարկի թող գնան։ Հա, ես գիտեի տաննա, բայց նոր գնացի իր սենյակ տեսա, որ ընտեղ չի։ Լավ, հիմա եկե բողոքում ես, ես ինչ անեմ։ Դե մի բան արա, այսօր գորի հարցանիքնա, Ռոբերտ, հաստատ գնացել է ընտեղ, հաստատ։ Ստոպ, եթե ինքը կարար այդքան իրան ցածարացնել ու գնալ ընտեղ, ես տեղ անելիք չունեմ։ Վայ աստված իմ, նա հենց ընենց չեր գնա, նա հաստատ մինչ որ բան որոշած կլիներ, Ռոբերտ։ Չգիտեմ էլա, ես իրա խաղերի մեջ չկամ, ու եթե այս անգամ պարզվի, որ ինքը հաստատ ընդեղ է գնացել, լավ լսի էլա, ես իրա վրա խաչ եմ քաշելու։ Ուր ես Մերի, ախ ուր ես, աղջիկ ջան, տեսնես ինչ հա էլի դրա խելքին փչել, իսկ կարողը Ռոբերտ, այն սև մեքենայի հետ կապված էս ամենը։ Ինչ ես ցնդած խոսում, ինչ սև մեքենա։ Չգիտեմ, աղջիկս դուրս է եկել տանից ու… Լսի, եթե աղջիկը չուզենար, դուրս չէր գա տանից, այն էլ աննկատ։ Ես իրա պլանավորածն եմ, նենց է դուրս եկել, որ ոչ մեկը չնկատի։ Ոնց եմ ես հոգնել ես ամեն ինչից։ Մենակ բան եղած չլինի, Ռոբերտ։
Նա քեզ հետ կապել չունի։ Ինչ ցավոտ է, չէ՞։ Բերես գլնի կամաց քշես, որ տեղ հասնենք։ Չեմ ուզում ու կամաց քշեմ, չեմ ուզում տեղ հասնենք ապե։ Որ ես ինչ եղեմ, որ ես ինչ անեց կեր ապե։ Այս կյանքում լավ բան չկա։ Չկա Ստյոպ, որ ինչ եղավ ապե։ Ինչ եղավ ախպե։ Գործը ավա տանեմ, խնդրում եմ հանգստացի։ Չեմ կար ապե, մեջս լիքնա։ Պայթում եմ, արեց ինչ դաժան երազ է Ստյոպ, արեց ինչ կինո էր։ Չգիտեմ ախպերս։ Քոնն եմ ուզում շակել։ Չէ, մերսի, ես նման բաների չեմ հավատում։ Քեզ անազատություն են սպասում, աղջիկ ջան։ Հան ախպերս, ինչ կայնեցիր։ Սևանում հիշում ես ապել։ Լավ էլ ախպերս, մի հիշացրի այդ։ Ախպերս, գոր, արա հանի գլուխդ։ Ախպերս, վերջ, արի ես եմ քշում։ Ես կքշեմ ապել հանգիստ։ Ես հիմա քեզ ուզում ցավը տան։ Ինչ ա եղել, բացատրեք բանը հասկանամ։ Պապ, մի բան ասա, խնդրում եմ քեզ։ Ուր ա Էլենը։ Ահ, սոս է թեմա մի բացի, հիմա պետք չի դա։ Ասա ոնց ես։ Ինչ ա կատարվել, ես բան չեմ հասկանում։ Ինչ հեղավ, այսօր տարանել են, ինչի համար։
դե։
կապը։ Քո արարքը դու գոնե դիտակցում ես։ Խղճա ինձ նոյ։ Իսկ դու ում խղճացիր, պապա։ Էգոիստի նման մենակ քո մասին ես մտածում, հայրություն ես անում մեկին, ով նույնիսկ քոնը չի։ Իմնա։ Քո արյուննա, բայց քոնը չի, պապա։ Քո արյուննա, բայց քոնը չի։ Ուղղակի պետք է սահմանափակվել հերվից հերու Էլենին մոտ լինելով։ Միապնայի քանի հոգու դու դժբախտացրեցիր։ Դու էլ քո ճշմարտությունն է։ Էլի չեր լինի այդ դժբախտությունը, եթե այդ լկտի աղջիկը չմոտենար ու չպատմեր ճշմարտությունը։ Ես քեզ հազար անգամ ասել էի, հեռու մնա այդ աղջկանից։ Այսինքն հիմա մեղքը իմն է, որ Էլենը ամուսնանալու փոխարեն Բերթում է հայտնվել։ Լել մի շարունակի։ Հերին, հիվանդանոց մոտ դեռ հայտնի չի ընտրից դուրս կգա թե չէ։ Արի հաշվենք, քանի հոգու կյանք դժբախտացրեցինք։ Այդ քո ճշմարտությունը քանի հոգու վարի տվեց։ Եթե բերանը փակ պահեիր, չընկնեիր այդ լկտի աղջկա թակարդը, ես դժբախտության առաջ չէինք կանգնի։ Բան չունեմ ասելու, այս ամեն ինչի մեջ մեղքի իմ բաժինն էլ կա, բայց ինֆորմացիան չէր տարածվի, եթե դու լռեիր։ Գորի ու նրա հոր մոտ չի ինքնը հաստատվեր։ Կարող էի նույնիսկ ինձ ոչինչ չասել, որպես ես այսօր չտարապեի այն մտքից, որ սիրել եմ հարազատ քրոջս, պապ։ Ես ուրախությունից գլուխս կորցրել էի, նոյ, դու հասկանում ես թե չէ։ Ես ուզում էի ամբողջ աշխարհին ասել այն մասին, որ Էլենն իմ աղջիկն է, իմ արյունը։ Բայց գիտակցում էի, որ դրա իրավունքը չունեմ։ Դու ես իմ ընտանիքը, դու։ Եթե քեզ չասեի, ելու մասեի։ Ո՞նց ապրեի։ Երանի ինձ բանտարկեն։ Երանի երեխուս բաց թողնեն ու ինձ բանտարկեն նրա փոխարեն։ Ժամանակին ես ամեն ինչի մասին միայն ես ու դու գիտեինք, միայն երկուսս էինք տառապում։ Պետք է լրել։ Պապ ջան, ինչի եք եկել։ Երևի պետք չի ասել, որ ձեր ներկայությունը այստեղ ավելորդ է։ Եթե այդքանը հասկանային, եթե մի քիչ երես ունենային, եթե մարդ լինեին, չէին գա։ Տիկինելա, ես ես շատ լավ հասկանում եմ, մեզ համար էլ հեշտ չի, բայց մերին մեր հարսն է եղել, իմ ընկերուհին, ֆիգերի նման ենք եղել։ Թատրոնի բեմում չես, դերասանությանդ վերջ տուր, դու կտան յոքան դերս թքած ունեիք նրա վրա։
Ձեր բոլորի երազանքը մեկն է։ Որ աղջիկս մահանա։ Բայց դա կլինի ձեր վերջը։ Բոլորդ, լսում ես, բոլորդ պատասխան եք տալու։ Գնացեք, քանի ես էլ համբերությունից դուրս չեմ եկել։ Իսկ եղբորդ մարդասպան հարսնացույին տեցնել եմ տալու բանտերում։ Մենք չենք եկել ստեք գրվելու։ Որպես հատուկ պատվիրակություն եկել եք ստեղի մտնորդ հետ ծանոթանալու, իմանալու ինչպես ա բերին, ինչպես ենք տրամադրված, դրա համար եք եկել։ Ուրեմն կասեմ, Մերին շատ ծայրահեղ վիճակում է, հիմա էլ բժիշկները պայքարում են նրա կյանքի համար։ Ու այդ ամենը ձեր շնորհիվ։ Երևի աղջիկս դժբախտացնելը դա քիչ էր ձեզ։ Հիմա էլ որոշել է կյանքին վերջ տակ։ Ստեղ գալի ճիշտ չէր, գնանք։ Տիկինալա, ոչ ոք չի ուզել Մերիին վնասել, ինքն է եկել եկեղեցու բակը, կտրել Էլենի ճանապարհը, ինչ-որ բան ասել ու հրահրել նրան։ Ու դեռ մի բան էլ երեք ուսեք մեղադրում։ Դե ուզում եմ ասել, որ եթե մեր ինչը հայտնվեր եկեղեցու բակում, ոչինչ էլ չէր լինի։ Գնացեք այստեղից, Ռոբերտ, սրանց դուրս անա այստեղից։ Սյուզի, գնացեք։ Ռոբերտ, ասա, որ երեխ ես կպրկվի։ Սակ դեր եմ մեզ ապրել, երջիր միսի չի խեց։ Լսեք, նորից եմ ասում, ըստ ականատեսների, հենց դուք եք վեճի բռնվել բուժացի հետ, եկեղեցու բակում։ Եկար վեճից հետո, հենց դուք եք նրան հրել վայր, ես ասում եմ, ըստ ականատեսների, մեզ պետք է, որ դուք պատմեք իրականությունը, ինչից է ծակել վեճը, ինչ պատճառներով եք դուք բուժացին հրել, կամ գուցե չեք հրել, ախր հասկացեք, սենց չխոսելով, ոչինչի չեք հասնի, եթե հրել եք, ապա ինչու։ Մայրը, գորի հոր սիրունին էր, քեզ համար նա ևս տիկին Անահիտա, որովհետև դու նրա աղջիկը չես։ Դու գորի հոր սիրուհու աղջիկն ես, գորի հոր սիրուհու։ Հրել եմ, հա, հրել եմ։